Ռուսական բեռնատար օդանավն է րոպեներ առաջ ժամանել Հայաստան։ Օդանավում ռուսական արտադրության նոր տեխնիկան է, զինված ուժերում է ծառայելու, կորոնավիրուսի տարածումը կանխելու, հակահամաճարակային գործընթացներն իրականացնելու համար։ Երկու շարժական համակարգեր վաղվանից կանցնեն ծառայության զինված ուժերում։ Մեկը նմուշառու է, շրջելու է զինված ուժերի բոլոր զորամասերում, ռազմական նշանակության օբյեկտներում և անհրաժեշտ գործողություններ է կատարելու։ Շարժական մոբիլ խումբ է, լաբորատորիա, վիրուսաբանական լաբորատորիայով աշխատելու է համատեղ մեր հիգենիկ և հակահամաճարակային ծառայության անձնակազմի հետ։ Հաջորդը լաբորատորիա է, կրկին շարժական ու կրկին չափազանց կարևոր նշանակությամբ։ Վերցված նմուշների վերջնական պատասխանները հայտնի կդառնան այստեղ, այս տեխնիկայի ժամանակակից ու ճշգրիտ սարքավորումների միջոցով։ Ընդ որում տեխնիկան իզորու է օրական մեծ քանակությամբ թեստավորում կատարել։ Նշված կոմպլեքսը հնարավորություն ունի դաշտում բացազատվելու 45 օր առանց արտաքին շրջապատի շփում իրականացնելու, ծավալվել և իրականացնել իր առջև դրված բոլոր մարտական առաջադրանքներ ու խնդիրները։ Հայաստանում են նաև հակահամաճարակային ծառայության ռուս գործընկերները։ Փորձառու խմբերը Հայաստանի ռազմաբժշկական և ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության խմբերի հետ հայկական բանակի զորամասերում և Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայում իրականացնելու են համաճարակի հայտնաբերման և կանխարգելման աշխատանքներ։ Որություն է տալիս արագ օպերատիվ տեղաշարժվել և տեղակայվել ցանկացած վայրում և իրականացնել օրեկան մոտավորապես 100 հաշվարկով ՊՇՌ անալիզներ։ Այս սարքավորումներն արդյունավետ են գործել ու այսօր էլ շարունակում են ակտիվորեն մասնակցել հակահամաճարակային միջոցառումներին Ռուսաստանում, Իտալիայում և Սերբիայում։ Ռուս սպաներն են վստահեցնում, հայ մասնագետների հետ համատեղ կարողանալու են անել անհրաժեշտ բոլոր հետազոտություններն ու միասին հաջողության են հասնելու։ Մեքենան ունի շահագործող անձնակազմի անվտանգության ամենաբարձր աստիճան, ապահովման և լաբորատոր հետազոտությունների առումով։ Եվ երկրորդը, լաբորատորիան թեստավորման հավաստիության շատ բարձր աստիճան է ապահովում, ավելին լավագույնն է իր տեսակի մեջ։ Այս համալիր տեխնիկաները Հայաստանում են ռազմական գործակցության շրջանակում ռազմավարական դաշնակից երկու պետությունների պաշտպանության նախարարներ Դավիթ Տոնոյանի և Սերգեյ Շոյգուի պայմանավորվածության արդյունքում։ Նախատեսվում է իրականացնել փորձի փոխանակում և ակտիվ համագործակցություն COVID-19-ի դեմ պայքարում։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստատարյան, Զինուշ